Ողջույն։ Հունիսի 28-ն 5-ից 10 րոպե։ Դուրս եկա Երևանյան ջերմ փողոցներ։ Ես կասեի ավելի քան ջերմ։ Տաքա։ Քանի աստիճանա չգիտեմ։ Երևի մի 38։ Առաջի զանգվածում եմ ու Նանսենի փողոց, ես ջուղայի փողոցի հետ խաչմերուկը կտրեմ ու Նանսենով սլանանք, ստեղ մի հատ գործ ունեմ փոքր, հետո երևի մի հատ էլ 5-րդ մասիվ գնանք, եթե դեմ չեք։ Հեսա Նանսենը, ստեղ մեր այգինա, իհարկե գազի խողովակներ, ստեղ նեսլավ հովա, ջուրա հոցում, այ եպես հովը գնահատում ու ջուրը։ Ես Նանսենը դեպի մեր տուն, լավ, մի քիչ հովին կանգնեցի, թե չէ ես եղանակին արևին կանգնելը մահը։ Ասենց կյանք, ընդեղ լուսամուտ են լվանում, դե մտնեմ գործոս անեմ, մարդիկն ես դանդաղ, դե ես առաջի զանգվածը, ոչինչ, ես ինչ անհավատալի սառը ջուր էր, սախարցերը լուծեց, լավ, գործս հետաձգվեց մինչև 6-15-20, եկեք ստեղ մի քիչ ման գանք, ես մեր նորակառույց համեմատաբար եկեղեցին, հա, ստեղ շատ ենք եղել, մի հատ ինչ-որ սենց քարա դրած, սա չկար, հելը մի հատ պտտվենք տնանք ես ինչը, չէ, նոր քանդակա ինչ-որ, ինձ թվաց են վիշապակ հարերի բանի տիպի է, ձույ է, մի հատ էլ ոնց էր կոտրած ձույ է, հա, ձվի մեջ ձույ է, չգիտեմ, ոչ մի ցուցանակ չկա, որ բացատրեմ ինչա, ես էլ այդքանը հասկացա, ստեղ սենց է, թոշակառուներինն է, բիսետկեն, այգին ծտերինն է, ընդեղ այկել ստեղ են, թոշակառուները մի հատ ստեղ է բիսետկա, սենց հանդարտ, բիսետկայի մեջ հով ասեմ, արևի տակա վատ, թե չէ, մնացածը նորմալը, ստեղ օրինակ տժումը, դրա համար ոչ մի երեխա չկա, պատկերացնում եմ ոնց են տակացել այդ սախ, մենակ ընդեղ այդ կաչելիի վրա, դելա պես ուղությամբ վարձանանք, մի հատ գայի պողոտա գնանք, հա, ստեղ հիշում եք, բացի եկեղեցից Նանսենի թանգարանն են կառուցել, նորից ասեմ, բժիշկա մի հատ կառուցել, մի ամիս երկու ամիս առաջ ավարտից մահացավ այդ մարդը, բայց տղաները տիրություն են անում,
Ես ճանապարհով բարձանանք։ Սենց ժողովրդը այցելում է եկեղեցին, այսա ջահելները դուրս եկան, հենքոմերն էլ մեր տունն է։ Ես այդ ժուրնալիստին է, պատը ճեղքել անցել է, ընդեղ բայրն է, խոսկերով այսօր չկարդամ, հա? Որ հայոց լեզուն աստու էտ խոսալու միակ լեզունը, բայրնի կարձիքով։ Ես համամիտ եմ, որտև ռուսերեն իշուր անկապա, ուրիշ լեզուել չգիտեմ։ Հատել կայֆ բռնենք, հա, բուլբուլակից։ Լավն է, այս մասի վիճուրը մեր իվաղթ լրիվ գարնիից էր, հիմա աճելի վատը չի։ Այս միջուրը զիջում էր են մեկին, են բանկի մոտինը շատ լավն էր, լավ սարն էր, սանեց, կուտվի, ստեղել Անդրանիկի արձանն են հայերը դրել, գնացինք, չէ Անդրանիկը չէր, սխալվեցի, նման էր, այս ժողովրդի մեծ բարեկամ ազգությամբ Եզդի զորավար ջահանդիր աղային երախտագիտությամբ, սենց բան էր պարզվեց, ստեղ էլ գրացան ներքևը, շատ վատ է երևում, ես կարդամ, Գործ Արտակ և Անդրանիկ Քոչարյանների, սենց գործ են արե Անդրանիկ և Արտակ Քոչարյանները, այսա նայեք, շարժվեցինք, այս նորությունը մեր այգիում, են սրճարանին էլ ոնց էր թե մեկը տերա որոշ է կանգնի, հետո մոտենանք, սենց մանկական տարածք են արել, ընդեղ խաղեր են, ես մանղալ չի, վուտբոլը, երեխեքը որ խաղում են, ծաղիկներ են տնկել, մանկական բաներա դրաս, սեղան, աթոր, այցելը մարդ չկա, երևի երեկոյան, եկեք դուզգանք փողոց ես կողմից, նանսեն, ես շոր չորացնելը, երկու վարկյանը, ինչ թվումը, այս էր այդ սրճարանը նոր, ես էլ մոտեցա Կոնվերս բանկին, տատիկ թորնիկ, ստեղ կողքը այդ շինարարությունը շարնակվում, հա, ոնց որդե ասեցին Կոնվերս բանկին նայելի ելնելու, ստեղ շինանյութ են բացել, չկար անցալ անգամ սենց բան, ու վերանորոգում բջիջային հեռախոսների, են կողմն էլ միքս խանութը, ենք էլ ընդեղից եկանք, հիմա գնանք դեպի Գայի պողոտը, Մեջքիս ուղությամբ, են կռունկն էլ որ երևում է, Գիպեր մոլեր, չէ ոնց էր կոչվում, ես ատեղ էլ կանցնեմ այդ կողմը, ես Կոնվերս բանկն է, ու ես մեկը
սուպերմարկետա, ծիրան էր, չէ՞, ոնց էր։ Ու մոտենում ենք մեր շվեցարական խաչմերուկին։ Լոխ բանկա։ Ստեղ մի րոպե գայ երևաց։ Շատրվանը աշխատեց, հետևը հայ բիզնես բանկն է երևում, սրճարանները, Գայի պողոտան, Արարատ բանկ, Ինեկո բանկ, հեսա Անելիկ բանկն է շուտով գրածը կբացվի, հես էտ սուպերմարկետը, ընդեղից քիթը Կոնվերս բանկն է հանել, Ես գայի արձանի մոտի պատը, ու Հայկ Բժշկյանը։ Ու կանգարը մեր։ Եվր ասում են գայի արձանի մոտի կանգար։ Հելի Կոնվերս բանկը, մենք գնանք ես ուղությամբ, համել տենանք հիպերմարկետի գործերը ոնց է, ես կատվին դոլարի եվրոյի կուրսը հետ չի հետաքրքրում, ըստեղ ես ծիրաննա, կողքն եմ կանգնած, ընդեղ էլ ՎՏԲ բանկ, ու վերևն էլ իհարկե մենք դա փողից բարձր ենք դասում, Էլլա գեղեցկության սրահ, ստեղ էլ սենց հետաքրքիր անուն է, Վարքս AM, են գեղեցկության սրահն է, են այն աղջկան գեղեցկացնում է, չգիտեմ վերևում է, ստեղ ծաղիկ եմ վաճարում ու են գյոզալ հով, մասով գնանք մի քիչ հովանանք։ Եկեք խոստովանվենք, որ այս շոքին սենց փողոցները ավելի հաճելի են, քան ստեղ քարի պալատները։ Մենք այդ փողոցից եկանք, հով, ստեղ սենց կիսակառույց հիաստավվելա վաճառվում է, երևի ես կողքի ինչ կար, հա, շուտվանից բանկ չկար, Արշիմ բանկ, երևը վիլյարդ, ակումբա, էֆե, ու ասանք շուկայի հետ խաչմերուկին, դեմ դիմացել, են բումը ասել եմ, գիտեք, սեքընդ հենդա, եվրոպական հագուստ է հետա նշանակում, կոդա, վտի իմանաս կոդը, ես էլ տաղապետարանը, սենց ես մեր կարուքանդ ստոր գետնյա անցումը, ընդեղ Մերսեդեսի ներկայացությունը ավանգարդ մոտրզա կոչվում, դե գնանք էտ ուղությամբ, ստեղ սենց նայեք ծաղիկներով զարդարել են, ես Պարիսպը, ընդեղ կանգարնը, կողոց անցնենք, ես Մերսեդեսի վերանորոգումը ոնց էլ վերջացրեցին, ես մասը յուրան ճիշտ կուշակեց, պլիտկաներ են շարում, հիմա տենանք գիվեր մարկետի մոտ էլի ճիշտ կուշակեց, թե ասվալտ են անում, գնացինք, այս մարշուտքի մեջ լավ շոգ է երևի, չէ,
Ես ներքևը այդ գիպերմարկետի շուկայական շուկան երևի ստեղից սկսվում է դեպի ներսը, ստերևույթին էլի։ Դա Ծիրանը դուրս է եկը։ Արիոր, ներս նա շուկան, հա, սենց պետք ա գնալ, կհանդիպենք։ Գառնից է այդ վաճառողը, պոպոք էինք առնում, մի րոպե, անունը սխալ է հիշում, գիպերմարկետի, Մեգա Մոլ, ստեղ չէ, յուրան սխալվեց ես, ասվալտ են արել, պլիտաները ընդեղ էին շարել մենակ, ես Մեգա Մոլից որ մի բան հասկանանք, պետք է երևի մի քիչ հեռու գնամ, հա, են կարմրավուն շենքը, որ երևում է, այդ Ունիվերսալն է արդեն, ստեղ մի հատ սենց շինություն է, Prestige Motors, ես ինչ-որ նոր բան է, տակնե գրած է ապառիկ, ոնց որ լադայի նշանն է, մի խոսքով ես շենքն է, սա արդեն պատրաստ է, ոնց որ ես շենքը, ստեղ ծաղիկ են ծախում, այն նայեք էդ աղը ոնց է, սաղ շենքում չկա, այսքան տեղը դուրս է տվել, չես հասկանում չի, ես մասերը չէ, վերանորոգման հլը գործի մեջ է, շինարարության մեջ, նույն էլ են մասը, բայց ավտո կանգառը արդեն աշխատում է, դե ավտո կանգառ միշտ էլ պետք է, չէ, Երևան քաղաքին, դե դիմացի մայտն էլ սենց, հիշում եք, ոչ մեծ, այնտեղ էլ շենք ա կառուցվում, նայեք, ըստ երևույթին բնակելի, ստեղ էլ սենց տարբեր բաներ են, Ռոստելեկոմ, Ինգո Արմենիա, այդ ստրախավոր բանը, մեքենաների ստրախովքը, այնտեղ Վիվասել, MTS, այդ բջիջային պատմությունները, ստեղ էլ մեր պլասմասի աղպամանը, հիշում եք չէ, պիտերում մետաղական էր, սենց, չէ, այս Prestige Motors-ը ընդհանեն ավտոպահեստամասեր են, ինձ թվաց մեքենա են վաճառելու, դե ես էլ գիտեք, Ունիվերսալը դարելա Երևան Սիթի, ես մի տարածքը վարձով են տալի, այդ Prestige Motors-ի կողքը, են էլ Սիթի մուտքը, դեմ դիմացել Տիգրան մեծ արձանը և այգին, հիստում այս մասիվի մասը, այդ ագիրա մասիվի մաս, ավարտենք սրանով, հետո մի քիչ դեպի երեկո կենտրոն պետք է իջնենք Անահիտիդ, երևի ինդեղ էլ մի հատ կնկարեմ, Երևա, կյանքը ցույց կտա.